Ադրբեջանից բաց նամակ ֆոն դեր Լայենին՝ ինչ են պահանջում։ Ադրբեջանցի քաղբանտարկյալների և հասարակական գործիչների մի խումբ բաց նամակ է դիմել Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենին՝ հուլիսի 1-ին Ադրբեջանում կատարելիք նրա այցի նախաշեմին։ Դրա մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Նամակի հեղինակները ողջունել են Եվրամիության և Ադրբեջանի միջև հարաբերությունների զարգացումը, սակայն ընդգծել են, որ երկարաժամկետ համագործակցությունը չպետք է կառուցվի բացառապես ռազմավարական և տնտեսական շահերի վրա։ Նրանք Եվրահանձնաժողովի ղեկավարին կոչ են արել մարդու իրավունքների, օրենքի գերակայության և հիմնարար ազատությունների հարցերը դարձնել ադրբեջանական ղեկավարության հետ բանակցությունների կենտրոնական թեմաներից մեկը, ինչպես նաև պահանջել բոլոր քաղբանտարկյալներին անհապաղ և անվերապահ ազատ արձակել։ Դրանից բացի, նամակի հեղինակները հույս են հայտնել, որ ֆոն դեր Լայենի այցի ծրագիրը կներառի հանդիպումների անկախ լրագրողների, բլոգերների, իրավապաշտպանների և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, որոնք շարունակում են աշխատել չնայած ճնշումներին և վտանգներին։ Նրանց կարծիքով, նման քայլը ցույց կտա ԵՄ հանձնառությունը ոչ միայն ռազմավարական գործընկերությանը, այլև ժողովրդավարական արժեքների պաշտպանությանը։